Իմ հիշողության մեջ նա տպավորված է որպես խիզախքին, որը պաշտպանում է մարդու իրավունքները ցանկացած ժամանակ, ցանկացած տեղ, որտեղ պետք է գտնվելով հենց այնտեղ, որի պատճառով ես առաջադրել եմ Զարուհի Փոստանջանին որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու, և իմ գործընկերներին խնդրում եմ քվեարկել Զարուհի Փոստանջանի օգտին և հնարավորություն տալ նաև առաջին անգամ նման անկախ ինստիտուտը ներկայացնել նախկին ընդդիմադիրի, որտեղ նա ընտրվելուց հետո վայր է դնելու իր քաղաքական բոլոր պարտականություններն ու պայմանավորվածությունները այն կուսակցության ու խմբակցության հետ, որտեղ կա, որտեղ ունի, և զբաղվելու է մարդու իրավունքների պաշտպանությամբ, իրականացնելով մարդու իրավունքների պաշտպանի առաքելությունը Հայաստանի Հանրապետությունում։ Ձեզ ի՞նչն է խանգարում որևէ մի պատգամավորի կատարել այն պարտականությունները, որը կատարում է կամ կատարելու է մարդու իրավունքների պաշտպանը սահմանությամբ կամ օրենքներով։ Իսկ ի՞նչ է։ Ի՞նչ հիմա չունի Տիկին Փոստանջանը, որ ունենալու է ընտրվելուց հետո որպես մարդու իրավունքների պաշտպան։ Պատգամավորի սահմանադրական իրավունքներն ու պարտականությունները լիազորությունների շրջանակը խստորեն տարբերվում է մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի և մարդու իրավունքների պաշտպանի առաքելության։ Քննարկման ժամանակ ես ձեզ մինչև ձեր կողմից տեկնացու առաջադրել, մինչև որևէ մեկի կողմից տեկնացու առաջադրելը առաջարկեցի նույն միասնական գործողությունները, հարց հնչեցրեցի. Ունեք արդյոք դուք դիրքորոշում, թե չէ, թեկնածու, թե չէ։ Եթե ունեք, ես պատրաստ եմ միասնական ընդդիմադիր թեկնածուին սատարել։ Դուք ինձ պատասխանեցիք բացասաբար, որից հետո պատասխանեցիք ոչ մի կերպ, այսինքն ոչ մի կերպ չպատասխանեցիք, և ինձ համար անակնկալի պես առաջադրեցիք իմ կողմից շատ հարգված, որին ես պաշտպանելու եմ, ևս ինչպես նաև մեր թեկնածուին Զարուհի Փոստանջանին։ Ուզում եմ հարց տալ, ինչու՞մն էր այդ տակտիկայի, այդ մարտավարության պատճառը։ Ես կարծում եի, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը իշտ ուրույն առանձին թեկնածուն ունի, որին պետք է առաջադրի ձեր միջոցով։ Հետեապար այդ բոլոր կաշկանդվածություններից ելնելով, ես կարծում եմ, որ առաջադրումից հետո դուք կարող եք միանալ, եթե կար նման ցանկություն, բայց մեկս մյուսին ձայն տանք, ես նման համագործակցություն չեմ պատկերացնում։ Իսկ ինչ եք առաջարկում, ինձ հարցրեցիք։ Մի րոպե, ինչ եք առաջարկում, ես ձեր թեկնածուին, դուք մեր թեկնածուին, թեկուս և իսկ ինչու ոչ, իսկ ինչու չեք ուզենա, որ Զարուհի Փոստանջանը ևս մի ձայն ունենա նման պարագայում, անկախ ամենից։ Բայց ես հիմա ձեզ չեմ մեղադրում, ես հարցը ընդհանրապես ուղղում եմ, ինչու չստեղծեցիք պայմաններ, որպեսզի մենք միասնաբար դա անենք։ Լիագումար նիստում ես հերթական անգամ կոչ արեցի, ընդդիմադիր գործընկերներ, եկեք միասնական թեկնածու առաջադրենք։ Բան ձեզ չի խանգարում, ձեր թեկնածուն ինքնաբացարք հայտնի հիմա, եթե դուք ձեր ձայնը տաք Զարուհի Փոստանջանին, եթե նման ցանկություն ունեք։ Առաջին հարցը, որ ցանկանում եմ ձեզ ուղղել, ժառանգություն խմբակցությունում կամ կուսակցությունում գիտեք, որ դուք Զարուհի Փոստանջանին առաջադրել եք մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Երկրորդ հարցը, եթե տեղյակ են, ինչու որևէ մեկը այդ մասին որևէ պաշտոնական հայտարարությունով հանդես չի եկել, չեն ցանկանում պաշտպանել իրենց կուսակցության անդամին կամ իրենց խմբակցության անդամին, և ինչու։ Երրորդ հարցը, ժառանգությունը և Լուսավոր Հայաստան քաղաքական ուժերը որևէ հակասություն ունեն իրար հետ, թե չէ։ Եթե չունեն, ինչու եք ցանկանում, որ ժառանգություն խմբակցությունը ընդհանրապես վերանա դեռևս պատգամավորական գործունեությունը չավարտած։ Ժառանգության խմբակցության միակ վերջին անդամին դուք ուզում եք տանեք մարդու իրավունքների պաշտպան, այդպիսով փակելով ժառանգություն խմբակցությունը։ Կարող է լուրջ եք ընդունել, որ ինքը կարող ընտրվի, և ուզում եք դրանով փակեք թե կուսակցությունը, թե խմբակցությունը, և կուսակցությանն ու խմբակցությանը հնարավորություն չտալով այլևս օգտվելու ազգային ժողովի բարձր ամբիոնից։ Կարծում եմ ճիշտ չի գերեզմանափոր լինել ինչ-որ խմբակցության։ Գերեզմանափորի պիտակ եք ցանկանում կպցնել ինձ կամ այն քաղաքական ուժին, որ ես ներկայացնում եմ, բնականաբար դա չի ստացվի, որովհետև այս երկրում եթե ինչ-որ գերեզմանափորություն եղել է, դա հաստատ մեր կողմից չի եղել։ Ես քննարկել եմ Տիկին Փոստանջանի հետ նրա տեկնացիոն առաջադրելու համար, որ հետ կապված ունեմ նրա գրավոր համաձայնությունը, որը ներկայացված է պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովին։ Սա մեկ։ Երկրորդը,
Չեմ կարծում, թե ես պետք է քննարկեմ ժառանգություն կուսակցության հետ Զարուհի Պոստանջանի առաջադրումը, քանի որ եթե Զարուհի Պոստանջանը առաջադրվում է տալիս համաձայնություն, ապա ուրեմն նա ունի այն քաղաքական ուժի համաձայնությունը, որին նա ներկայացնում է։ Եվ մյուսը, որ ժառանգությունը եւ Լուսավորը Հայաստանը տարբեր հարցերի շուրջ տարբեր տեսլականներ ունեն եւ կարող են ունենալ, բայց այստեղ ես Զարուհի Պոստանջանին ներկայացրել եմ ոչ թե նրա քաղաքական հայացքների համար, այլ նրա իրականացած իրավապաշտպան գործունեության համար։ Եվ պետք է ասեմ, որ նախ, եթե դուք ձայն տաք եւ Տիկին Պոստանջանը ընտրվի մարդու իրավունքների պաշտպան, մեկ անհանգստանա ժառանգության խմբակցության փոխարեն, ժառանգություն խմբակցությունը չի վերանա եւ 5-րդ գումարման ազգային ժողովում ժառանգություն խմբակցությունը իր տեղն ու դերը կունենա մինչեւ 5-րդ գումարման ազգային ժողովի ավարտը։ Եվ զարմանում եմ, որ հանրապետական խմբակցությունն է այդ դարդը անում։ Ինչ ժաբերում է լուրջ ընդունելուն կամ լուրջ չընդունելուն, գիտեք, եթե դուք լուրջ չեք ընդունել այդ տեխնացությունը, ինչի եք այսքան խառնվել իրար։ Կարայիք հարցել չտայիք, եթե այդպես անլուրջ է։ Եթե լուրջ է, ասեք լուրջ է, եթե մտահոգություն ունեք, որ ձեր անդամներից մարդիկ կան կարող են գախնիկ քվեարկել, հսկողությունից դուրս գալ, այլ բան է։ Այդ իրավասու հանձնաժողովը պետք է լիներ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովը։ Մինչդեռ մենք այդ դրույթը շրջանցեցինք եւ այս իրավունքը վերապահեցինք պետաիրավական հանձնաժողովին։ Հաջորդ խախտումը ես կարծում եմ այն է, որ մենք հնարավորություն չտվեցինք պետաիրավական հանձնաժողովում առաջադրվելու տեխնացումներ նաև հանրության կողմից եւ նաև բոլոր խմբակցությունների կողմից, որոնք ներկայացված են ազգային ժողովում։ Ես չեմ ողջունում ընդդիմադիր ուժերի առանձին-առանձին տարակազմված ամբիցիոզ գործունեությունը։ Ինչու՞ չեք հարկավարում հաշվի նստել այն մարդկանց հետ, ովքեր կիսում են նույն դիրքորոշումը։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտ էր խորհրդակցել եւ միգուցե մենք ունենայինք ավելի լավ պատկեր ձեր իսկ տեխնացության ներկայացման ու առաջադրման հարցում։ Դուք մարդ, որի քաղաքական համոզմունքների հետևից եկել են շատ մեծ թվով զանգվածներ, մարդ, որին լսել են ու լսում են Հայաստանի Հանրապետության մեջ ընդդիմադիր քաղաքական պահանջարկ ունեցող 100 հազարավոր քաղաքացիներ, հրճակել եք ժառանգության ծրագրային դրույթները, հրճակել եք գործող իշխանությունների դեմ պայքարի ուղենիշը, վերջին ձեր ելույթներում ազգային ժողովում դուք հորդորում էիք մարդկանց գնալ անհնազանդության ճանապարհով որվա իշխանությունների դեմ պայքարի։ Բա որ հիմա հանկարծ ընտրվեք, հաստորեն դուք լքելու եք այդ մարդկանց։ Ես խորհրդակցություններից եւ քննարկումներից չեմ խուսափում երբեք։ Ես չգիտեմ հիմա ինչպեսին է ձեր գնահատականը, բայց ես չեմ խուսափում։ Երկրորդ հարցին պատասխանեմ հետեւյալը, որ ժառանգություն կուսակցությունը, դա ես կարծում եմ, մեր նորանկախ պատմության մեջ արդեն իսկ իր ուրույն տեղը ունի եւ նա արժեք է, եւ այդ արժեքը արդեն իսկ չի կարող երբևիցե կորել։ Եթե ժառանգությունում Զարուհի Փոստանջանը չի ծավալում գործունեություն, դա չի նշանակում, որ ժառանգությունը չկա, որովհետեւ ժառանգությունը այս տարիների ընթացքում նաեւ հերթապոխ է պատրաստում։ Բացի այդ, պետք է ասեմ, որ նաև ժառանգությունը միշտ մշտապես իր կուսակցական շահը զիջել է ընդհանուր մեր ժողովրդի շահին, եւ այստեղ էլ իմ տեխնացության առաջադրումը հենց այդ տրամաբանությունից է բխում։ Խմբակցությունը զրկվեց տեխնացու առաջադրելու հնարավորությունից ինչ-ինչ օբյեկտիվ պատճառներով, ես կխնդրեմ ինձ Տիկին Զորաբյան, ելույթների ընթացքում մենք ձեզ հնարավորություն կտանք, ինձ թվաց դուք հարց ունեք Տիկին Պոստանջանին, շնորհակալություն, եթե հարց ունեք։ Ձեր գնահատականը ձեր ելույթում կներկայացնեք։ Ունեմ խմբակցարանից հայտարարություն, որտեղ խմբակցությունը ցավոք սրտի զրկվեց իր տեխնատուին ներկայացնելու։ Շնորհակալություն, Տիկին Պոստանջան, երկու հարց ունեմ ձեր ելույթից բխեց առաջին հարցը։ Դուք սկսեցիք ձեր խոսքը սահմանադրությունը չակերտավոր անվանելով։ Դիցուք դուք մարդու իրավունքների պաշտպան եք։ Դուք սահմանադրությունը նորից ընկալելու եք որպես չակերտավոր փաստաթուղթ, թե փոխելու եք ձեր վերաբերմունքը այն ամենայնիվ։ Երբ չակերտավոր եմ ասում, ես հենց այնպես չեմ ասում այդ չակերտավորությունը։ Մենք կյանքի ենք կոչում այդ սահմանադրությունը։ Դուք այդ սահմանադրության նաև գովերքողներից մեկն էիք։ Հիմա քնության հանձնման փուլն է։ Մենք քնությունը հանձնում ենք
փաստորեն սահմանադրության սկզբունքների ոտնահարմամբ։ Նախ ցավում եմ, որ դուք այդպես եք մտածում, որ զրկել ենք մարդկանց թեկնածու առաջադրելու հնարավորությունից։ Քաղաքացիական հասարակության մասով ոչինչ չեր խանգարում ձեզ որպես պատգամավոր, որպես պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամ եւ որպես անձ, ով քաջալերում է մրցակցությունը, ինքներդ վերցնեիք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչի թեկնածությունը եւ առաջադրեիք։ Մեկը սա։ Երկրորդը, որևէ խմբակցություն սահմանափակված չէ հանձնաժողովում ունենալու առնվազն այնքան անդամ, որքան ներկայացված է պարլամենտում։ Պարոն Թաթոյանին ես չեմ ճանաչել իր իրավապաշտպան գործնեության ժամանակ։ Ես իրեն ճանաչում եմ որպես կառավարության ներկայացուցիչ, պարոն Կոստանյանի փաստորեն տեղակալը Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Ես իրեն էլ եմ ասել, որ պարոն Թաթոյանը ըստ էության ներկայացնում է որպես իշխանությունների փաստաբանը Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Եթե խոսում ենք եւ միայն նշում ենք, որ Արման Թաթոյանը ընդհանրապես կառավարության ներկայացուցիչն է կամ դատախազի փաստաբանն է եւ այլ, այդ ձևակերպումներն ավելի շատ քաղաքական են, Կին Փոստան ջան։ Եվ դա եւ Հրա Մկրտչյանի հորդորը հենց դա էր, որ մենք այստեղ բոլորս անձամբ ես հետեւում եմ, որքանով կարող եք դուք գոնե այս 2 ժամը, ժամը կեսը ձերս մնաք ձեր քաղաքական մտածումներից։ Ես էլ եմ դրական բնութագրում։ Ես չեմ կարող ասել, որ ինքը առատավոր ինչ-որ երևույթներով հանդես է եկել կամ ինչ-որ արատներ ցուցաբերել, ես այդպես չեմ ասել։ Բայց այն, որ ես իրեն չեմ ճանաչել եւ շատերը չեն ճանաչի, հանրությունը չի ճանաչում, դա միանշանակ է եւ այդ իմ գործընկերները նույնպես դա մատնանշել են, որ հանրությունը իրեն չի ճանաչում եւ հանրությունը ասել են նրանք, որ այդ շեմը, որը սահմանված է սահմանադրությամբ, տվյալ անձը չի համապատասխանում։ Նրանք ոչ մեկ չի ասել, ես էլ չեմ ասել, որ պարոն Թաթոյանը արատավոր ինչ որ անձ է կամ, այո, պարոն Թաթոյանը դատապարտված չի եղել, ոչ, ես չեմ կարող ասել, որ նա պարոն Լիսկայի նման թեկնածու է ձեր կողմից առաջադրված, ես այդպես չեմ, ես իրեն այդպեսին չեմ ճանաչում։ Հանրապետությունում ըստ պաշտոնական տվյալների առկա է ավելի քան 1 միլիոն աղքատ մարդ։ Կրկին անգամ շեշտում եմ, դա միայն ըստ պաշտոնական տվյալների։ Եթե դիտարկենք պարզ բոլորի համար ընկալելի մի իրավունք, արժանապատիվ իրավունք եւ արժանապատիվ կյանքով ապրելու իրավունքի լույսի ներքո դիտարկենք Հայաստանի Հանրապետության իրավիճակը, դրամաբանական է կարծել, որ ավելի քան 1 միլիոն աղքատ մարդու արժանապատիվ կյանքով ապրելու իրավունքն է խախտվում։ Ավելի քան 1 միլիոն մարդ քրտնաջան աշխատանքի դիմաց ստանալով խղճուկ վարձատրություն, հատկապես ձմեռային ամիսներին վճարելով հսկայական վճարներ հոսանքի, գազի եւ այլ ծախսերի համար, այնուհետև կանգնում է անորոշության առջև, ինչպես հացով եւ դեղով ապահովել իր ընտանիքին, ինչպես գոյատևել միջև ամսվա վերջ, ումից պարտ կվերցնել։ Ֆորմալ առումով մեր երկրում պահպանվում է կրթություն ստանալու իրավունքը։ Իրականում ունենք հետեւյալ պատկերը. աստիճանաբար նվազում են անվճար ուսման տեղերը բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Դրա հետ մեկտեղ փոխանակ նվազեն ուսման վարձավճարները, այդ վարձավճարները բարձրանում են։ Իհարկե կարող է թվալ, որ այս խնդիրները կրում են բացառապես սոցիալական կամ քաղաքական բնույթ։ Բայց եթե հաշվի առնենք, որ մեր երկրում կան բավարար ռեսուրսներ այս խնդիրները լուծելու համար, որոնք ծախսվում են զանազան խորհրդատվությունների, շքեղ ծառայողական մեքենաների, կոնյակների, ուսումնական հաստատությունների, շեշտում եմ, ուսումնական հաստատությունների համար սիգարի մետաղական կտրիչներ գնելու համար, պարզ է, որ դրանք մարդու իրավունքների ակնհայտ եւ կոպիտ խախտումներ են։ Ցավոք, այսօր Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներ չգիտեն, որ անգամ գոյություն ունի նման ինստիտուտ։ 116 թեժ գծի հեռախոսահամարը, որը նորից եմ շեշտում, ոչ աշխատանքային օրերին եւ ժամերին, անվճար չի մատուցում իր ծառայությունները։ Շատ քաղաքացիներին այնպես հայտնի չէ, ինչպես հայտնի է ոստիկանության 102, շտապօգնության 103 եւ այլն եւ այլն։